Այդասին կնարկենք թե այն մոդուլման եղանակներ եւ դրանց իրականացման սխեմաները։ Նախ մինչեւ եղանակներին եւ սխեմաներին առատապնել եկեք առանձնացնենք եւ թվարկենք այն մոդուլման տարատեսակները, որոնք կիրառվում են թվային տեխնիկայում։ Առաջինը դա ամպլիտուդային թվային մոդուլումն է կամ ASK կոչվում, amplitude shift gain, հաճախային թվային մոդուլում FSK, փուլային PSK, շարունակական փուլով մոդուլում continuous phase modulation եւ amplitude փուլային մոդուլում իր APSK եւ QAM տարատեսակները։ Սրանք թվայինն են։ Եթե զուգահեռներ տանենք amplitude-ային մոդուլյացիայի հետ, ապա amplitude-ային մոդուլյացիայի մենք ունենք հայտնի AM amplitude-ային մոդուլյացիա, FM հաճախային, երբեմն նաև PM-ն ասում, իհարկե այս երկուսը միասին կոչվում է անկյունային։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք, ինչ ասել է մոդուլյացիա ընդհանրապես, ինչի համար այն կիրառվում եւ ինչ նշանակություն ունի այն կապի համակարգում։ Նախ եթե սահմանենք մոդուլյացիան պարզ կերպ, ապա կարող ենք ասել հետեւյալը. մոդուլյացիա կրող ազդանշանի որևէ պարամետրի փոփոխությունը ինֆորմացիոն ազդանշանի օրենքով։ Կրող ազդանշան ասելով եկեք հասկանանք բարձր հաճախային հարմոնիկ պարզակույն մի ազդանշան։ Եվ դիցուք, ահա այս մեր կրող ազդանշանը իրենից ներկայացնում է հարմոնիկ պարզակույն ազդանշան, այն է անգամ սինուս 2 պի f t կոմանդաց ինչ-որ մի հատ փուլ։ Հիմա տեսեք, մենք ունենք 3 հիմնական պարամետր՝ ամպլիտուդ, հաճախություն եւ փուլ։ Բնական է, որ մենք կարող ենք մեր ինֆորմացիոն ազդանշանով ներգործել այս 3 պարամետրերի վրա։ Եթե մենք ներգործում ենք ամպլիտուդի վրա, կամ որ նույնն է մեր ինֆորմացիոն ազդանշանը ամպլիտուդի մեջ ենք տեղավորում, ապա այդ մոդուլյացիան կոչվի ASK կամ անալոգային մոդուլման դեպքում AM։ Եթե մենք հաճախության միջոցով ենք մեր ինֆորմացիան հաղորդում, ապա մենք դա կանվանենք FSK։ Եվ վերջապես, եթե փուլով, ապա այդ մոդուլյացիան կոչվի PSK։ Հարցը առաջան, իսկ չենք կարող մեր ինֆորմացիան հենց ոնց կար այդպես ուղարկել։ Պարզվում է ոչ, եւ այդ հարցի պատասխանը հետեւյալն է։ Իհարկե մոդուլման իրականացման մի քանի պատճառներ կան։ Նախ մոդուլյացիայի միջոցով մենք կարողանում ենք տարանջատել ազդանշանները։ Մոդուլյացիայի միջոցով մենք կարող ենք սպեկտրալ էֆեկտիվություն բարելավել, այն է միավոր հաճախային շերտում, միավոր ժամանակում հաղորդված ինֆորմացիայի քանակ։ Եվ վերջապես մոդուլյացիայի շնորհիվ մենք կարողանում ենք անլար կապի համակարգերում փոքր չափի սարքեր օգտագործել։ Ինչու՞, որտեղ եթե մենք ունենք մեր նախնական ազդանշանը, ընդհանրում նախնական ազդանշանը եկեք մենք անվանենք baseband signal, այն է մեր ազդանշանը զրոյական հաճախության շուրջ իր սկզնական 0 հերցի շուրջը, հա, ձևավորված։ Եվ ունենք pass-band signal, որը ձևավորում է ինչ-որ մի F հաճախության շուրջ, որտեղ F-ը մեր կրող ազդանշանի հաճախությունն է։ Այսինքն մենք pass-band-ից դեպի baseband անցնելիս իրականացնում ենք կապ կոնվերտացիա գործողություն, այսինքն 0 հաճախությունից տեղաշարժում ենք դեպի բարձր հաճախություն։ Որն է պատճառը? Եթե մենք լիցուկ ձայնային ազդանշան ենք ուզում անլար կապի համակարգով փոխանցել, իսկ եթե մենք խոսում ենք անլար կապի համակարգի մասին, ապա ենթադրվում է, որ մենք պիտի կիրառենք անտենաներ,
Իսկ անտենային տեխնիկայից հայտնի է, որ անտենայի չափերը համեմատական պիտի լինեն աշխատանքային ալիքի երկարությանը, ապա մի պարզ օրինակ, եթե դիտարկենք նույն ձայնային ազդանշանը, որի հաճախությունները կիլոհերցերի կարգ են, ապա մեր անտենայի չափերը տասնյակ կիլոմետրեր են ստացվում, ինչը հասկանալի է, որ իրականանալի չի։ Իսկ եթե մեր հաճախությունները բարձրացվեն, հավրավոր մեգահերցներ կամ գիգահերցեր, այդ դեպքում արդեն ալիք երկարությունը սանտիմետրերի կարգ է և բնականաբար ընդունիչ հաղորդիչ հանգույցների անտենաները ևս կլինեն սանտիմետրերի կարգ է և պարզա, որ կոմպակտ չափի համակարգեր մենք կարողանանք իրականացնել։ Ահա փաստորեն մոդուլյացիայի հիմնական նպատակները մենք նշեցինք և վերջում նշեցինք այդ դեպի բարձր հաճախային տիրույթ փոխանցելու անհրաժեշտությունը, որը բերես նրան, որ մենք կոմպակտ չափի համակարգեր կարողացանք իրականացնել և նշեցինք, որ մենք ներգործելու այս կրող ազդանշանի վրա ներգործելու 3 հիմնական ուղի ունենք, հա, ամպլիտուդ, հաճախություն, փուլ։ Պարզվում է, որ թվայինի դեպքում մենք կարող ենք այս ամպլիտուդը և փուլը համատեղ փոփոխել, այսինքն մենք կարող ենք ASK գումարած PSK մոդուլյացիա իրականացնել, որը կանվանենք APSK կամ Amplitude Phase Shift Keying, և դրա մասնավոր դեպքը Quadrature Amplitude Modulation կամ քառակուսային ամպլիտային մոդուլյացիա, որոնց մենք իհարկե կանատառնանք առանցին-առանցին։ Հիմա եթե ընթանացնենք, ինչ հասկացանք, հասկացանք, որ մոդուլյացիան դա ազդանշանի ավելի հարմարավետ տեսքի բերելն է կապուղով հաղորդելու համար, մոդուլյացիան թույլ է տալիս տարանջատել տարատեսակ ազդանշաններ, թույլ է տալիս մեծացնել սպեկտրալ էֆեկտիվությունը, ինչու՞ չէ նաև մենք վերջում կտեսնենք աղմուկակայունության հետ որոշ մանիպուլյացիաներ անել, այսինքն ավելի աղմուկակայուն կամ եթե էֆեկտիվությունը կամ մոդուլյացիայի կարգը բարձրացնում ենք, ստիպված պիտի հաշվի առնենք, որ այն դառնալու ավելի քիչ աղմուկակային, որոշ տեսակների կիրառումը թույլ կտա ավելի կայուն համակարգ ունենալ ոչ գծայնությունների նկատմամբ և վերջի վերջո տեղափոխումը դեպի բարձր հաճախային տիրույթ մեզ թույլ կտա կոմպակտ չափերի համակարգեր և նաև օգտվել ռադիոալիքների տարածման հնարավորություններից։ Երկրորդ, ինչքան բարձր հաճախության շուրջ ենք մենք ձևավորում մեր ազդանշանի սպեկտրը, այդքան ավելի լայն հարաբերական սպեկտր կարող ենք ձևավորել, ինչը կբերի մեծ արագությունների։ Դա է պատճառը, որ այսօր տենդենսը գնում է դեպի ավելի բարձր հաճախության տիրույթներ։ Օրինակ, եթե նույն բջջային կապի օրինակը բերեմ, երկրորդ սերնդից հանցերի համար ստանդարտ 900 մեգահերցի շուրջ էր ձևավորվում շերտը, կապի համակարգի, իհարկե հետակայում նաև 1800-1900 մեգահերցի շուրջ, այսինքն կրկնակի ավելի բարձր հաճախության գնացին, 2.1 գիգահերցի շուրջ, երրորդ սերունդ 2.4, 4G, օրինակ 2.6 գիգահերցի շուրջ որոշակի շերտեր, ահա 5-րդ սերնդից հանցերի պարագայում տենդենս կա գնալ էլ ավելի բարձր հաճախությունների տիրույթ, 5-6 գիգահերցից մինչև ենթադրում է 70-80 գիգահերցերի շուրջ, կամ որ նույնը միլիմետրային ալիքների տիրույթ։ Իհարկե այդտեղ իր բարդությունները կան, իրենց խնդիրները կան, բայց մի ակնհայտ առավելություն թույլ է տալիս այս բարձր հաճախային շերտերի կիրառումը, այն է դրված հաճախության շուրջ տոկոսային առումով գուցե նույն, բայց բացարձակ արժեքով ավելի լայն հաճախային շերտեր ապահովել և բնականաբար ավելի մեծ արագությամբ կապի համակարգեր ձևավորել։ Իհարկե խնդիրներ կան և տարածման առանձնահատկություններով պայմանավորված, այսինքն ուղիղ տեսանելիության անհրաժեշտություն այս դեպքում առաջանում և այդ հաճախային տիրույթում հանգուցային էլեմենտների կառուցում և պատրաստում, բայց
Կարծում եմ դա ժամանակի հարց է եւ մոտապակայում մենք կունենանք նաեւ այդ տիրույթը որպես յուրացված տիրույթ, որը լայնորեն կիրառվի։ Այսօր արդեն կիրառություններ կան նույն մեքենաների ռադարների հաճախային տիրույթները մոտարպես այդ տիրույթներում են զբաղեցնում եւ բավական լայն եւ էֆեկտիվ կիրառվում են։ Այնպես որ տենդենսը դեպի բարձր հաճախություն է տիրույթ գնալը արդյական է եւ կարծում ենք մոտակա մի քանի տարիների ընթացքում այդ հաճախային տիրույթը եւս կյուրացվի էֆեկտիվորեն արդեն կապի համակարգերի ապահովման, մասնավորապես 5-րդ սերնդի ցանցերի բարակը։ Եվ բնականաբար պիտի հասկանանք, թե լավ, այդ մեծ արագություններ ապահովելու բարակայում ինչ մոդուլյացիա իրականացնենք, այսինքն ինչպես այդ ազդանշանը տեղափոխենք կրողի վրա, փաստորեն մեր համար որպես ինֆորմացիա տանող process դա կրող ազդանշաններ, հա։ Այսինքն եթե զուգահեռներ տանենք, մարդը A կետից B կետ գնալը դժվարանում է, ինչ անում, նստում է մեքենա, տեղափոխվում է։ Այսինքն մեքենան մենք եկեք համարենք կրող, մարդը որպես ինֆորմացիա աղբյուր մեր ազդանշան, հա։ Եվ ահա այդ անցումը դյուրացնելու համար օգտագործեցինք մեքենա, տվյալ դեպքում մոդուլյացիա կիրառելիս մենք օգտագործեցինք բարձր հաճախային հարմոնիկ ազդանշան, որի որևէ պարամետրերից մեկը փոխելով մեր ինֆորմացիոն ազդանշանի օրենքով ձևավորեցինք տվյալ տիպի մոդուլյացիա։ Սկսենք քննարկել, թե որ տիպի մոդուլյացիան ինչպես է իրականանում եւ ինչ առանձնահատկություններ ունի։ Սկսենք ամենապարզից, ամպլիտուդային մոդուլյացիայից, եւ եկեք նայենք նախ այն ազդանշանների տեսքերը, որոնցով մենք իրականացնելու ենք այդ մոդուլյացիա։ Այս անդամը դա ամպլիտուդն է։ Եվ ինչ ենք նկատում, ամպլիտուդ իհարկե մենք փոխարինել ենք էներգիայով, որտեղ թվային կապի համակարգում ավելի հարմար է էներգիայով աշխատել։ Այս անցումը բավական պարզ կարելի է ստանալ, եթե մենք ամպլիտուդը արտահայտենք գործող արժեքով, որից հետո միջին հսորությամբ եւ վերջը բիթի էներգիայով։ Սա մեր կրող ազդանշանն է, հա, որոշակի հաստատուն հաճախությամբ եւ ինչ որ մի փուլով, տվյալ դեպքում եկեք փուլն էլ ընդունենք հաստատուն։ Հաստատուն։ Այս դեպքում մենք կունենանք փոփոխական միայն ամպլիտուդը, ինչը եւ մեզ հետաքրքրում է։ Մնում է պարզապես այնպես անել, որ ամպլիտուդի փոփոխությունը թելադրվի մեր ազդանշանի փոփոխությամբ։ Դե մեր դեպքում ազդանշան դա թվային ազդանշանն է, կամ որ նույնը 1-երի եւ 0-երի համախումբն է։ Ահա մենք ունենք մեր նախնական ինֆորմացիան, ասենք PCM մոդուլյացիա տեսքով 1, 0, 0, 1 եւ այլն։ Տրված բիթի տևողությամբ, հա, եւ տեսնենք, թե ինչպես կարող ենք մենք ամպլիտուդային մոդուլը իրականացնել։ Այստեղ ես կուզենայի ուշադրություն դարձնենք, որ այստեղ մենք ունենք ինդեքսավորում 1-ից մինչև M։ Դիտարկում ենք ամենապարզ դեպքը, M-ը հավասար 2-ով, թվայինի դեպքում նշենք, որ M-ը նախ դա մոդուլյացիայի կարգն է եւ փոխվելու երկուսի աստիճանները։ Ի տարբերություն անալոգայինի, թվայինի դեպքում փոփոխությունները տեղ ունենում դիսկրետ, որովհետեւ մեր ազդանշանն էլ է դիսկրետ։ Ամպլիտուդային մոդուլյացիայի դեպքում այդ փոփոխությունները ավելի սահուն եւ անընդհատ են տեղ ունենում, եւ նույն ամպլիտուդային մոդուլյացիայի դեպքում մենք գրողի ամպլիտուդը փոփոխում ենք սահուն ինֆորմացիոն ազդանշանի օրենքով։ Տվյալ դեպքում մենք գրողի ամպլիտուդը փոխելու ենք մեր թվային ազդանշանի օրենքի միջոցով։ Ահա եթե մենք ֆիքսենք M-ը հավասար 2 դեպքը, ինչը համարժեք կլինի 2 ASK մոդուլյացիային, ապա մենք այստեղ ունենալու ենք ընդհանրապես 2 ազդանշան։ Մեկը S1-ն է, որտեղ տեսեք, այստեղ M-ը լինելու 9 հավասարվելու 1 եւ 2։ S1-ն, որին օրինակ համապատասխանեցնում ենք մեր տրամբանական 1-ը եւ S2-ն համապատասխանեցնում ենք տրամբանական 0-ը։ Ահա արդեն մենք կարողացանք
Այսպես կոչված mapping իրականացնել այն է յուրաքանչյուր տրամաբանական արժեքին իր կրող ազդանշանի համապատասխանեցումը իրականացնենք։ Եվ այս դեպքում ինչ է լինելու։ Լինելու է շատ պարզ բան։ Մենք ունենալու ենք նույն հաջողությամբ ազդանշաններ, սակայն տարբեր փուլերով, եթե նկատում եք սրանց ամպլիտուդները տարբեր են, հա։ Եվ օրինակ, մեծ ամպլիտուդով ազդանշանը կհամապատասխանի տրամաբանական 1-ին, փոքր ամպլիտուդով ազդանշանը կհամապատասխանի տրամաբանական 0-ին։ Կարող ենք էլ ավելի պարզեցնել այս մոտեցումը, հասնել ընդհանուր այն իրավիճակին, երբ որ տրամաբանական 0-ի դեպքում մեր ամպլիտուդը պարզապես հավասար է 0-ին։ Այսինքն ունենք ազդանշան, երբ որ տրամաբանական 1 ունենք, և չունենք ազդանշան, երբ որ ունենք տրամաբանական 0։ Այս մոդուլյացիան ունի իր սպեցիֆիկ անվանումը, կոչվում է OOK, OOK, կամ եթե բացենք on off keying, հենց անվանումը հուշում է on միացած, off անջատված, այսինքն շատ հեշտ կարող ենք սա անել, դիցուք ունենք հարմոնիկ ազդանշանը աղբյուր, ունենք բանալի, բանալին միացված է, այսինքն ազդանշանը փոխանցում է ելք այն ժամանական միջոցում, երբ ունենք տրամաբանական 1, եւ բանալին բացված է կամ չի փոխանցում ելք, կամ բացված է եկեք անվանենք, հա, չի փոխանցում ելք, հա, երբ որ եկել է տրամաբանական 0-ն։ Ինչով է առավել էս մոտեցումը։ Նրանով որ 0-ի դեպքում մենք ինֆորմացիա չենք փոխանցում, իսկ դա էներգետիկ խնայողություն է տալում ես, հա, որովհետև եթե մենք էներգիա չենք ծախսում 0 փոխանցելու վրա, եւ եթե միջինում մենք համարենք 1-երի եւ 0-ների հայտնվելու հավանականությունը 0-5 միմյանց հավասար, ապա կարծես թե կրկնակի խնայում ենք էներգիան, եւ ահա այդ պատճառով OK մոդուլյացիան բավական լայն կիրառություն ունի, սակայն պարզվում է, որ ESK մոդուլյացիան աղմկականության տեսանկյունից այնքան էլ հարմար չի, եւ մեծ հեռավորությունների եւ բարձր կարգի մոդուլյացիաներ ESK-ով չեն իրականացնում, մաքուր ESK-ով, եւ աղմկականությունը փոքր լինելու պատճառով այն ավելի շատ կիրառություն ունի պարզ ինչ որ համակարգերում հեռակառավարման, մի քանի տասնյակ կամ մաքսիմում 100 մետր հեռակառավարման համակարգերում, որտեղ անհրաժեշտ է էներգետիկ խնայողություն, այսինքն եթե մենք ունենք ակումուլյատոր կամ պարբերաբար լիցքավորվող համակարգ, ապա այսպիսի կիրառությունը թույլ են տալիս մաքսիմալ հետաձգել լիցքավորման գործընթացը կամ փոխարինումը։ Շատ պարզ մոտեցում էր, ունենք ամպլիտուդ, չունենք ամպլիտուդ, կամ ունենք ինչ-որ ամպլիտուդով ազդանշան, ունենք մեկ այլ ամպլիտուդով ազդանշան, ընդունիչը չափում է, տարբեր ամպլիտուդներ գրանցելիս, նախնական ինֆորմացիա ունենալով, թե S1 և S2-ը ինչին են համապատասխանում, հստակ կարողանում ենք իրականացնել D-մոդուլում և վերջիվերջո արտացել այս մեր սինուսոիդալ ազդանշանից մեր ինֆորմացիան, այնը 1-երը և 0-ները։ Իսկ եթե ուզում ենք էլ ավելի բարելավել համակարգը, այսինքն մեծացնել մոդուլյացիայի կարգը, ինչ ասել է բարելավել համակարգ, տեսեք, նախորդ դեպքում մենք յուրաքանչյուր ազդանշանին համապատասխանեցրեցինք 1 բիթ, այժմ եթե մենք ուզում ենք մեծացնել սպեկտրալ էֆեկտիվությունը, ինչ կարող ենք անել։ Հիշենք, սպեկտրալ էֆեկտիվություն դա միավոր ժամանակում, միավոր հաճախային շերտով ուղարկված բիթերի քանակն է։ Եթե ուզում ենք շատ բիթերի քանակ ուղարկենք, ինչը բնական է, որովհետև եթե մեր նպատակն է ավելի արագագործ, ավելի էֆեկտիվ կապի համակարգ ունենալ, ապա պարզ է, որ մենք պիտի գնանք այդ ճանապարհը, մեծացնել սպեկտրալ էֆեկտիվություն։ Եվ ահա սպեկտրալ էֆեկտիվության մեծացման առաջի պարզ ճանապարհը դա մոդուլյացիայի կարգի, կամ որ նույնն է M-ի
մեծացումը։ Հաջորդ արժեքը m-ի 2-ից հետո դա 4-ն էր լինելու եւ ունենալու ենք 4 էսքեր։ Այս դեպքում հարց է առաջանում, եթե մենք առաջ ունենք s1 եւ ունենք s2, որոնք համապատասխանաբար 1 կամ 0 բիթեր են տալիս, հիմա մենք ունենք նաեւ s3 եւ ունենք s4։ Հարց է առաջանում, իսկ սրանք ինչ են իրենց մեջ ներառելու։ Պարզվում է, որ կարելի ավելի հեշտ է անել, ստացվում է հետևյալը, S1-ի դեպքում մենք տալիս ենք 0-0, S2-ի դեպքում 0-1, S3-ի դեպքում 1-0, եվ ահա S4-ի դեպքում 1-1, փաստորեն ինչ ստացվեց, մենք ունեցանք 4 ազդանշան, 4 հնարավոր տարբերակ եւ ունեցանք արդեն ոչ թե 1 բիթ, այլ 2 բիթ։ Եթե շարունակենք մոդուլյացիայի կարգը մեծացնել, հա, ապա կտեսնենք, որ եւ եթե բիթերի քանակը նշանակենք կայով, ապա կարող ենք շատ հեշտ ստանալ հետևյալ արտահայտությունից, որտեղ m-ը մեր մոդուլյացիայի կարգն է, կան սիմվոլում, այս հայկը կանվանենք սիմվոլ, սիմվոլում բիթերի քանակ։ Ահա եթե m-ը հավասարեցնենք 8-ի, մենք տեսնենք, որ յուրաքանչյուր ազդանշան արդեն ոչ թե 1 կամ 2, այլ 3 բիթ է փոխանցում, պարզվում է, որ ակնհայտ է, որ սպեկտրալ էֆեկտիվությունը բարելավում է եւ յուրաքանչյուր սիմվոլն է պարունակում արդեն համապատասխան քանակության բիթը։ Ահա եթե հիմա տեսնենք ազդանշանների տեսքերը, նախ ինչ ենք տեսնում, որ մենք պիտի խմբավորենք այս մեր բիթերը զույգ առ զույգ, հա, ահա մենք ունենք տվյալ դեպքում 3 կոմբինացիա, 1-1, 1-0 կներեք, 1-1 եւ 0-1, եվ բնականապար ունենք 3 ազդանշան, S3-ը, S4-ը եւ S2-ը, որտեղ մենք այսպեսի համապատասխանությամբ ենք անում։ Այսինքն 1-0-ն դա մեր համար S3-ն էր, ահա սա, 1-1-ը S4-ն էր եւ 0-1-ը S2-ն էր, ինչով մենք համապատասխանում։ Ինչով են տարբերվում սրանք? Միայն եւ միայն ամպլիտուդով։ Եթե մենք այստեղ ունենք ինչ որ մի ամպլիտուդ, այստեղ մենք ունենք ավելի մեծ, այստեղ ավելի փոքր։ Տրամաբանությունը կարող ենք հետևյալ կերպ անել։ Եթե անցնենք տասականի, հա, 0-0 ընդ համեր 0-ն է, 0-1-ը 1-ն է, 1-0-ն 2-ն է եւ 1-1-ը 3-ն է։ Այսինքն մենք կարող ենք անգամ տասականով վերացնել ամպլիտուդները եւ ասել, հա, ամենամեծ ամպլիտուդը վերագրում ենք 1-1-ին, ամենափոքր ամպլիտուդը վերագրում ենք 0-0-ին։ Եվ այս դեպքում մենք արդեն ունենում ենք 4 ազդանշան, ունենում ենք սիմվոլներ, որոնք պարունակում են 2-ական բիթեր, հա, 2-ական բիթեր։ Եթե շարունակենք մոդուլյացիայի կարգը բարձրացնել, ապա մենք պիտի դիցուկ խմբավորենք արդեն 3 բիթ միմյանց հետ, հա, եվ այս դեպքում արդեն մեր դիտարկված տիրույթում կունենանք ընդհանրապես 2 ազդանշան համապատասխան ամպլիտուդներով, բայց պարզ է, որ ամպլիտուդների բազմազանությունն էլ է մեծանալու։ Ինչը տեսեք, ինչը նշանակել է։ Եթե ընդունիչը առաջ կարիք ուներ տարանջատել ընդհանրապես 2 ամպլիտուդ, տվյալ դեպքում 4 ամպլիտուդ, հետագա ամպլիտուդային մոդուլյացիայի կարգի բարձրացումը բերելու է նրան, որ ընդունիչը արդեն կարիք ունի տարանջատելու ավելի շատ քանակությամբ ամպլիտուդներ, ինչը հասկանալի ավելի բարդ է, ինչը նաև հասկանալի է, որ աղմուկների պարագայում սխալներ հայտնվելու հավանականությունը ավելի մեծ է, որովհետև սխալները ազդելու են ամպլիտուդին, մենք տեսել ենք մեր նախորդ դասերին, թե ինչպես է դա տեղի ունենում և սխալվելու հավանականությունը մեծանում։ Ահա փաստորեն մենք ինչ տեսանք, որ ամպլիտուդային մոդուլյացիան սկզբունքորեն ամենապարզ ձևն էր,
Մոդուլյացիա իրականացնելու, եթե կարգը բարձրացնում ենք յուրաքանչյուր ազդանշան արդեն ոչ թե 1 բիթ, այլ 2, 3, 4 եւ այլն ավելի մեծ քանակությամբ բիթերը իր մեջ ներառում, ինչը մեծացնում է սպեկտրալ էֆեկտիվությունը, սակայն միևնույն ժամանակ պատասխանում է աղմուկակայունությունը։ Այժմ անցնենք հաջորդ տեսակին, հաճախային մոդուլման։ Ելի սկսենք պարզագույն դեպքից, M հավասար 2։ Տեսնենք ինչ տեսքի ազդանշաններ ունենք։ Ահա, ամպլիտուդը արդեն հաստատ ունե, եթե տեսնում ենք փոփոխություն չկա։ Ունենք F-ի, ելի ենթադրենք φ-ն կոնստանտը, ունենք in փոփոխված մինչև 1, մեր դեպքում ունենք 1 եւ 2, այսինքն ունենք S1-տե ազդանշան, հա, որը կոսինուսոիդալ կամ սինուսոիդալ ազդանշան է F1 հաճախությամբ եւ S2-տե ազդանշան, որը F2 հաճախությամբ է։ Դիտուք, սա մեր տրամաբանական 1-ն է, սա մեր տրամաբանական 0-ն է, ինչի եւ այստեղ ներկայացված։ Ահա մենք ունենք, նկատում ենք նույն ամպլիտուդով, սակայն տարբեր հաճախություններով երկու ազդանշան։ Տրամաբանական 1-ն եկել էր ունենք F1 հաճախությամբ, եկավ տրամաբանական 0-ն F2 հաճախությամբ, այնուհետև 1-երը շարունակում են 0 եւ 1։ Եկեք հիմա համատենք այս երկու սիգնալները մեկը մյուսի հետ։ Ինչ ենք նկատում։ Նկատում ենք, որ այս յուրաքանչյուր բիթի անցման ժամանակ նախորդ դիտարկված դեպքում ինչ էր կատարվում։ Դիցուք, սինուսը ավարտվել էր, կամ կոսինուսը ավարտվել էր ինչ-որ մի փուլում, հաջորդ բիթից ազդանշանը սկսում էր նույն զրոյական փուլից, նույն սկզբունքով, հա, ինչը ենթադրում է, որ այս մեր կապի համակարգը պիտի այս երկու կետերը ինչ-որ ձև միացներ իրար։ Հասկանալի է, որ այս միացման հաճախությունը պայմանավորված է կապի համակարգում, մեր կապուղում առավելագույն հաճախությամբ։ Ինչքան մեծ եղավ այդ հաճախությունը, այդքան ավելի արագ կմիանա, ինչքան փոքր եղավ, այդքան ավելի դանդաղ կմիանա։ Եթե շատ փոքր եղավ, հնարավոր է ինքը չհասցնի մինչև ներքև իջնել, հա, եւ այս տեղում մինչև ինքը հասցնի իջնել, կպարզվի, որ այս ազդանշանը արդեն աճում է եւ այս առանձնահատկությունը մենք չտեսնենք։ Ինչ է կատարվել այս դեպքում։ Այս դեպքում ազդանշանը, դիցուք, ավարտվել այս փուլում, հաջորդ բիթով ազդանշանը սկսում է ճիշտ այն փուլից, ինչով որ ավարտվել էր նախորդ, այլ այդպես շարունակ։ Ահա, երբ որ փուլի, տեսեք, այստեղ ըստ էության կատարվել էր փուլի խզում, այստեղ մենք չունենք փուլի խզում, եւ դրա համար այս մոդուլյացիան անվանում ենք FSK գումարած CPM։ CPM-ը, հիշում ենք, առանց փուլի խզման կամ Continuous Phase Modulation։ Ինչ տարբերություն ես երկուսի միջև եւ ինչ առավելություն մեկը մյուսին նկատում։ Սկսենք առաջինից։ Նախ առաջի առավելությունը այն է, որ պարզ է, այսինքն լրացուցիչ ինֆորմացիա մենք չենք ուզում յուրաքանչյուր նոր բիթի սինուսը ձևավորելիս, այսինքն մեզ չի հետաքրքրում, թե նախորդ բիթի սինուսը որ փուլի վրա կանգ առավ, եւ մենք շարունակենք դրա։ Ինչի ենթադրում է լրացուցիչ ինչ-որ հաճախային կոմպոնենտների իհայտ գալուն մեր ազդանշանի սպեկտրում, այսինքն թրթրոցներ, ինչ-որ հաճախային թրիչքներ եւ այլն եւ այլն։ Այս դեպքում մենք ավելի սահուն պրոցես ենք ունենում, լրացուցիչ հաճախային կոմպոնենտներ չեն հայտնվում մեր ազդանշանը, եւ ավելի սահուն առանց փուլի խզման անցումներ են կատարվում, ինչը էֆեկտիվությունը մեծացնում է համակարգի եւ ավելի կանխատեսելի ընդունում է ենթադրում։ Իհարկե, սա պահանջում է ավելի բարդ հաղորդիչ սխեմայի նախագծում, որովհետեւ
Այս դեպքում անհրաժեշտ է հաշվի առնել յուրաքանչյուր նախորդ բիթում սինուսոիդալ ազդանշանի փուլը եւ տեսնել թե հաջորդ սինուսը ինչ փուլով ենք սկսել։ Ինչպես եւ ամպլիտուդային դեպքում եկեք կարգը բարձրացնենք մոդուլյացիայի, այսինքն M-ը 4 դեպքը դիտարկենք for FSK, իդե պասեմ for FSK, երևի թե FSK մոդուլյացիաներից ամենատարածված պրակտիկորեն ամենատարածված մոդուլյացիաների տեսքերից մեկն է։ Ինչպես եւ նախորդ դեպքերում մենք ունենք արդեն M-ը հավասար 4, այսինքն 4 տարբեր հաջողություն, էլի էս մեր կոնստանտ փուլը ֆիքսենք, հա։ M-ը այս դեպքում արդեն հավասար 4 դեպքն ենք ընտրում եւ այստեղ մենք ունենում ենք 4 տարբեր հաջողություններ, դե մեր դիտարկված փուլային մեր դիտարկված հաջորդականությունը շատ երկար չի եւ մենք ընդամենը 3 տարբեր հաջողություն ենք նկատում։ Այստեղ մենք դիտարկել ենք continuous phase-ով մոդուլյացիա, այսինքն փուլային խզում չկա եւ տեսնում ենք F1 հաջողություն, F2, F3 եւ այդպես շարունակ։ Ահա ընդունիչը հայտնաբերելով ազդանշանը, հայտնաբերելով հաջողությունը, արդեն կարողանում է դեմոդուլել եւ գրանցել թե ինչ հաջողության հետ մենք գործ ունենք։ Այժմ եկեք հստակեցնենք, հա, այս հաջողությունները, որ կային F1, F2 եւ F3, գործնականում ինչպես են դրանք տարանջատում եւ ինչպես է ձևավորվում այդ հաջողությունը։ Գործնականում կատարվում է հետևյալ կերպ։ Ունենք մի հատ LO, LO-ն դա հարմոնիկ ազդանշանի գեներատորն է, կամ local oscillator, հա, հարմոնիկ ազդանշանի գեներատոր, որի հաջողությունը F0 է, որից հետո այս F0 հաջողությունը կախված ինչ սիմվոլ ունենք, կամ ինչ բիթային խումբ ունենք, որոշակի շեղման հաջողությամբ, այս կոչվում է deviation-ի հաջողություն կամ շեղման հաջողություն, deviation, հա, շեղում ենք այդքան հաջողությամբ դեպի բարձր հաճախային տերույթ եւ դրան անվանում ենք F գումարած 1, այսինքն F0 գումարած 1 deviation-ի հաջողություն։ Այնուհետև, եթե շեղում ենք դեպի ձախ նույն դեվիացիայի հաջողությամբ, սրան անվանում ենք F-1։ Եթե 2 դեվիացիայի հաջողություն, ինչու, որովհետև 2 հարևան հաջողությունների միջև 2 F դեվիացիա կամ դելտա F-ը, որը փաստորեն տալու է 3 դեվիացիայի հաջողության շեղում, դրա պատճառով է, որ գործնականում, եթե mapping-ը մենք նայենք, ինչ որ կամայական FSK մոդուլյատորի նկարագիր, եթե բացենք եւ նայենք, ապա մենք այնտեղ տեսնելու ենք F-1, F+1, F-3, F+3 հաջողություն եւ հարց կառաջանում, այդ ինչ է F+1 եւ այդ ինչ է F+3-ը։ Ահա այս սխեման թույլ է տալիս հստակ հասկանալ, թե ինչու է այս հաջողությունը կոչվում F գումարած 1, ինչու է սա կոչվում F գումարած 3, որովհետեւ այս հաջողությունը մեր կենտրոնական հաջողությունից շեղված էր 1 դեվիացիայի հաջողության չափով, իսկ F գումարած 3-ը 3 դեվիացիայի հաջողության չափով։ Բնականաբար մինուսը նշանակում է փոքր էր այդ կանով եւ փոքր էր համապատասխան 3 դեվիացիայի հաջողություն։ Առաջանում է հաջորդ հարցը. իսկ ինչքան մոտ կարելի է ընտրել այս հաջողությունները։ Բայց մինչև այդ ուրիշ հարց էլ առաջանում, իսկ արժի, որ իրար մոտ լինեն, թե իրարից հեռու լինեն։ Մի կողմից արժի, որ հեռու լինեն, որովհետև ինչքան դրանք հեռու եղան, այդքան ավելի հեշտ կարողանամ իրարից տարանջատել։ Բայց մյուս կողմից ինչքան հեռու եղան, այդքան ավելի լայն հաճախային տիրույթ կզբաղեցնենք, իսկ ոչ մեկ մեզ թույլ չի տա այդպիսի շռայլություն։ Միշտ ինչ-որ մի հատ մասկա գոյություն ունի, որի մեջ մենք պիտի տեղավորվենք կապի համակարգ նախագծել այս, հա։ Եվ այդ տեսանկյունից փաստորեն պարզվում է, որ այդ հաջողությունը պետք է մոտ լինեն իրար։ Հիմա հարցը առաջանում, ինչքան մոտ լինեն
Եվ այդ մոտ լինելը ինչի է բերելու։ Դե պարզ է, չէ՞, որքան մոտ եղան այդ հաջողությունը, այդքան ավելի դժվար կլինի այս երկու հաջողությունը մեկը մյուսից տարանջատել։ Այսինքն որքան մոտ եղավ F + 1-ը F - 1-ից, այդքան ավելի դժվար կլինի այս երկու հաջողությունը մեկը մյուսից հեշտորեն տարանջատել և համապատասխանաբար որոշում կայացնել։ Ահա սա տրամաբանական, չգիտեմ, 0-0-ներ, սա 0-1-ներ կամ հակառակ։ Ընդվորում, եթե նկատում ենք, մեփինգ, եթե մեփինգ անենք, այսինքն համապատասխանության մեջ դնենք, հարմար կլինի անել հետևյալը։ Դիցուք այս սրան տալ 0-0-ն, այս սրան տալ 1-1-ը, ահա այս սրան տալ 0-1-ը, իսկ սրան տալ 1-0-ը։ Ինչով է պայմանավորված այս ընտրությունը։ Եթե նկատում ենք, այս ամենահեռու գտնվող հաջողությունները ամենաշատն են իրարից տարբերվող փիթեր պարունակում, այսինքն 0-0-ից անցանք 1-0։ Այս երկու հաջողությունները 0-1-ը և 1-0-ն մի բիթով են տարբերվում, չնայած տարբեր կոմբինացիաներ, հա։ Այսինքն որպես մեփինգ կարելի է օգտագործել այս առանձնահատկությունը։ Ընդ որում, եթե ուշադրություն ենք դարձնում, մենք անցումը կատարել ենք համապատասխան աճման կարգով, ինչը և նախորդ դեպքում նայում։ Հիմա հարցը առաջանում է հետևյալի շուրջ։ Լավ, ենթադրենք, ուզում ենք մոտ լինեն հաջողությունները, բայց ուզում ենք այդ հաջողությունը տարանջատել, ինչքան մոտ կարող ենք ընտրել։ Եվ պարզվում է, որ կախված ընդունիչի տեսակից մենք կարող ենք երկու տարբեր պայման ունենալ այդ երկու հարևան տոների կամ հաջողությունների միջև մինիմալ հեռավորության վրա։ Եկեք դուրս բերման վրա կանգ չառնենք, ես ձեզ ներկայացնեմ վերջնարդյունքները։ Եթե մենք ոչ կոհերենտ ընդունիչ ենք օգտագործում, ինչ է նշանակում ոչ կոհերենտ, փուլի մասին ինֆորմացիա չենք օգտագործում։ Այսինքն մենք չենք մտածում նախորդ ազդանշանը ինչ փուլով ավարտվեց, հաջորդը ինչ փուլով պետք է սկսվի։ Եվ կոհերենտ ընդունիչ, երբ որ մենք հաշվի ենք առնում փուլերի մասին ինֆորմացիան։ Եվ ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ եթե մենք օգտագործում ենք կոհերենտ ընդունիչ, ապա այս հաջողությունները ավելի մոտ կարող են գտնվել, քան ոչ կոհերենտ ընդունման համակարգի դեպքում։ Տեն դա մեր բիթի տևողությունները, այսինքն կրկնակի ավելի փոքր է ստացվում, չէ՞, մինիմալ հեռավորությունը հաջողությունը, ինչը սպեկտրալ էֆեկտիվության տեսանկյունից ավելի ձեռնտուլություն է։ Իհարկե կոհերենտ ընդունիչ ավելի բարդ համակարգ է, պահանջում է ավելի բարդ սխեմատիկ լուծումներ, բայց փոխարենը հնարավորություն է տալիս սպեկտրալ էֆեկտիվությունը մեծացնել, այսինքն երկու հարևան հաջողությունների միջև հեռավորությունը փոքրացնել։ Եթե շարունակենք հաջողության մոդուլյացիայի կարգը մեծացնել, պարզ է, որ հաջողությունները շատանալու են։ Հաջողությունների շատացումը բերելու է բարդությունների, որովհետև մենք արդեն ունենալու ենք ոչ թե 4, այլ օրինակ 8 տարբեր հաջողություն և դրանց տարանջատման խնդիր առաջանալ և այլը։ Եվ դա է պատճառը, որ գործնականում երևի ամենահաճախը 4 FSK-ն է, ես ամեն դեպքում շատ հազվադեպ 1-2 տեղ գուցե հանդիպած լինեմ 8 FSK-ի, գուցե և չեմ էլ հանդիպել։ Այսինքն FSK-ի դեպքում էլ ենք սահմանափակում ավելի ցածր կարգի մոդուլյացիաներով, ինչ որ ASK-ի դեպքում էր։ Հիմա եկեք անդրադառնանք փուլային թվային մոդուլմանը։ Փուլային մոդուլման դեպքում էլի սկսենք պարզակույն դեպքից։ M հավասար 2, որը համարժեք է 2 PSK-ին, բայց այս դեպքում արդեն մենք ունենք հստակ անվանում, կոչվում է BPSK կամ Binary Phase Shift Keying, Binary կամ 2 ակ։ Ազդանշան տեսքին անդրադառնանք, ունենք հաստատուն ամպլիտուդ, ունենք հաստատուն հաջողություն, բայց ունենք արդեն փոփոխական փուլ, որը որոշում է հետևյալ արտահայտությունը։ Եթե հիմա մենք տեղադրենք M-ը հավասար 2, մենք ունենալու ենք էլի S1 և S2 ազդանշաններ, հա, S1 և S2 ազդանշաններ, որոնք
Մեկը մյուսից տարբերվելու են, ասենք այս մեր amplitude անգամ cosinus հաճախություն գումարած, այստեղ հաճախություն գումարած, հիմա տեսեք, m-ին եթե 1 ենք տեղադրում, m-ը 2 էր, ստացվելու π։ Եվ հաջորդ դեպքը անգամ կարող ենք հավասարման նշան դնենք, եթե այսքան արեցինք cosinus էլի ինչ որ անդամ գումարած, արդեն in 2 էր, առաջ in 1 էր, in 2, 4 π բաժանած 2-ի, ստացվեց 2 π, այսինքն այս 2 ազդանշանների միջև փուլերի տարբերությունը հավասարվում է π, սա կարևորը, այն առումով, որ եթե մենք փուլային տարածության մեջ դիտարկենք, ապա մենք կունենանք 2 ազդանշան, որոնց կազմած անկյունը հենց π-ն է, սա մեր S1-ն էր, սա մեր S2-ն էր, դե էլի, որպես կանոն, ընդունում ենք, որ կամ 1 կամ 0, էական չի, թող լինի 1, թող լինի 0, եվ հիմա եթե անդառնանք ազդանշանի ձևավորմանը, ինչ ենք տեսնելու, յուրաքանչյուր կետում, որտեղ որ տեղ ունեցել անցում 1-ից 0 կամ 0-ից 1, տեղի ունեցել փուլի թռիչք, ընդ որում փուլի թռիչքը տեղ ունեցել π-ին համապատասխան, ինչը եւ ստացվում էր m-ը հավասար 2-ի դեպքում։ Ունենք 1, ստացանք 0, փուլը փոխվեց π-ով, ունենք 0, ստացանք 1, փուլը փոխվեց էլի π-ով, ունենք 1, հայտնվեց 1, փուլի փոփոխություն տեղի չունեցավ եւ ստացվեց էլ նույն բան։ Ահա փաստորեն, եթե մենք տեսնում ենք, որ ունենք սինուսոիդալ ազդանշաններ, որոնց դեպքում տեղի ունենում փուլային թռիչք π-ին հավասար, ապա մենք միանգամից կարող ենք ասել, որ տեղի ունեցել π-ի փոփոխություն 0-ից 1 կամ 1-ից 0։ Եթե չունենք փուլային թռիչք, ապա կարող ենք հստակ ասել, որ π-ի փոփոխություն տեղի չունեցել, այսինքն նույն ազդանշանը շարունակվում է առանց որևէ փուլային խզման։ Պարզ սխեմա է, մի շատ հետաքրքիր բան եկեք դիտարկենք, որ ահա π-ով փուլի թռիչքը ըստ էության համարժեք է ազդանշանի բազմապատկմանը մինուս 1-ով, ինչը կարևոր է փուլային մոդուլյացիայի իրականացման պրակտիկ սխեմաների տեսանկյունից, որովհետև այն ամենայնիվ ամպլիտուդի հետ աշխատելը հեշտ է, եւ ամպլիտային մոդուլյացիա իրականացնել ավելի պարզ է, քան փուլը։ Եվ սկզբունքորեն մենք ինչ նշեցինք եւ տեսանք, որ փուլային մոդուլյացիա մենք կարող ենք իրականացնել սկզբունքորեն ամպլիտային մոդուլյացիայով, երբ որ ամպլիտուդը մի արժեքից փոխվում է մինուսով արժեքի, այն ինչ որ այստեղ տեսնում ենք։ Սա կարևոր է այն իմաստով, որ մենք նշեցինք, թե ինչպես կարելի է հեշտ պարզ ստանալ BPSK-ի մոդուլյացիա։ Եկեք շարունակենք ավելի բարձր մոդուլյացիան դիտարկենք, m-ը հավասար 4 դեպք, m-ը հավասար 4 դեպքը էլի շատ հայտնի եւ լայն օրեն կիրառվող դեպք է, դա 4 PSK-ն է, որը հայտնի է որպես QPSK, այս Q-ն նշանակում է quadrature, բառացի թարգմանաբար, կամ 4, հենց 4, հա, քառակուսային։ Այս դեպքում, եկեք ուշադրություն դարձնենք, որ փուլային թռիչքները արդեն 0 եւ π չեն, այստեղ հայտնվում է π-ես տարբերակ, հա, եւ այս դեպքում արդեն մենք ինչ ենք տեսնում, որ եթե մենք ունենք որոշակի կոմբինացիա, եկեք էլի մենք հիշենք, որ պիտի խմբավորենք մեր բիթերը զույգ առ զույգ, m-ը 4 էր, կան 2 էր, ապա համապատասխանեցնենք մեր ազդանշանները բիթերի, այստեղ այդ համապատասխանացումն է իրականացված, բայց այստեղ մի փոքր առաջ գնանք եւ ասենք, ինչ է ներկայացված։ Հարց է առաջանում, իսկ ինչպես իրականացնել QPSK-ը։ Պարզվում է, որ QPSK-ը կարելի ստանալ 2
Orthogonal, այսինքն միմյանց միջև 90 աստիճան կազմով BPSK մոդուլյացիաների միջոցով։ Պարզապես իրականացնելով գումարում կամ վեկտորական գումարում։ Այսինքն տեսեք, եթե ես ունեմ մի հատ այստեղ BPSK, մի հատ այստեղ, սրանց գումարը կձևավորեր մի հատ նոր վեկտոր, որը կանցներ այս 45 աստիճանին, աստիճանով, հա, այս վեկտոր գումար վեկտորը, որը կձևավորեր հենց այս մեր նոր ազդանշանը։ Եվ այդ նույն տրամաբանությամբ, եթե շարունակենք, մենք ունենալու ենք 4 հնարավոր տարբերակները. 00, 01, 11 և 10։ Ուշադրություն դարձնենք, թե ինչպես ենք մենք դասավորել այս բիթերը։ Տեսեք, 00-ից հետո հայտնվեց 01, ինչը եւ նախորդ դեպքեր այդ համընկնում էր, բայց հետո հայտնվեց 11։ Ինչ տրամաբանությամբ է արված, եկեք իրար տակ գրենք, որպեսզի ավելի հստակ հասկանանք տրամաբանությունը։ 01, 00, 10, ой, կներեք, 11, և 10։ Ինչ ենք նկատում, յուրաքանչյուր հաջորդ կոմբինացիա նախորդից տարբերվում է ընդամենը 1 նիշի փոփոխությամբ։ Այսինքն 00-ը դառավ 01։ Հիմա 01-ին եթե այս 1-ը փոխենք 0-ով, կստանանք 11։ Բայց 01-ը 10 փոխելու համար երկուսն էլ պետք է փոխենք։ Այսինքն յուրաքանչյուր հաջորդ սիմվոլ նախորդ սիմվոլից տարբերվում ընդամենը 1 նիշի փոփոխությամբ։ Ընդ որում այս ցիկլիկ է, որտեղ 10-ն 00-ից է ընդամենը 1-ով, այսինքն կարևոր չէ, մենք սկսում ենք 00-ից, թե 10-ից, թե 11-ից, իրական չէ։ Սա իհարկե հայտնի գրեյ կոդն է, որը ընդունված մոտեցում է և նվազեցնում է սխալների հայտնվելու հավանականություն։ Հիմա եթե մենք այս համապատասխանությունը արդեն իրականացրել ենք, ապա այս դեպքում արդեն տեսնում ենք, որ եթե մենք ունենք 10, որից հետո հայտնվեց 11-ը, այսինքն մենք գտնում ենք այստեղ, այստեղ, ստեղից մենք եկանք այստեղ, հա, եկանք 11-ի, պարզ է, որ այս դեպքում անկյունը հավասարվելու էր BKS-ի, ինչև այստեղ նշում։ Հիմա եթե մենք գտնվում ենք 1-1-ում և հայտնվեցինք 0-0-ում, անցումը կատարվեց հետևյալ կերպ և փուլը արդեն փոխվեց B-ով։ Ահա այստեղ մենք տեսնում ենք, որ տեղ ունեցավ փուլային թրիչք B-ին համապատասխան։ Ահա այս մեփինգը ունենալով և այս ազդանշանների համապատասխան փուլերով թրիչքը տեսնելով, մենք հստակորեն կարող ենք արդեն ասել, թե ինչ սիմվոլ ունենք և ինչ սիմվոլ ստացանք, ինչ բինար խմբից, որ բինար հոսքը մենք ունեցանք։ Հիմա եկեք ավելի մանրամասն հասկանանք, թե լավ ինչպես կարելի է սխեմատիկ տեսանկյունից այն, որ նշում ենք երկու BPSK-ով, դա իրականացնել։ Հիշենք, որ մենք պնդում ենք, որ QPSK մոդուլյացիա կարելի է ստանալ երկու orthogonal BPSK մոդուլյացիաների միջոցով, սինֆազ և կվադրատուրային կոմպոնենտների վերադրումով։ Եկեք տեսնենք, ինչպես է դա կատարվում։ Նախ դիցուք ունենք մեր տեկա, այդ մեր 1-0-0 մեկ, ինչ-որ պատահական հաջորդականություն։ Այստեղ մեր դեկան գալիս է SP հանգույցին, կոչվում է serial to parallel, այսինքն հաջորդականի զուգահեռ։ Ընդ որում, զույգ և կենտ բիթերը կամ զույգ և կենտ ինդեքսներով բիթերը, դիցուք սա մեր D0-ն էր, համար D1-ներ, մենք հաջոր սլայդում ավելի մանրամասն էլ կնայենք, ուղորդվում են մեկ այս ենտահոսքով, մյուսը այս ենտահոսքով։
Այնուհետև այս դե դիցուկ այ այսօր դիցուկ դե քյուներ բազմը պատկում ենք հարմոնիկ ազդանշանը մի դեպքում սովորական սինուսով մյուս դեպքում փուլային շեղումով ընդ որում այս փուլային շեղումը ճշգրիտ պիտի հավասար լինի պիկեսի ինչու պիկեսի որ մենք ունենանք երկու օրթոգոնալ հոսքեր կամ երկու օրթոգոնալ մոդուլյացիաներ արդյունքում մենք այդտեղ ստանանք BPSK I այստեղ կունենանք BPSK Q դե հիշում ենք որ մենք պիտի գումարենք այս երկուսը որ ձևավորենք այս վեկտորը ինչ եւ այստեղ արվում Այսինքն, եթե մենք հիմա գումարենք BPSK I-ը BPSK Q-ի հետ, մենք ձևավորենք մեր QPSK ազդանշանը։ Ահա փաստորեն սա պարզակույն բլոկ սխեման է, որով մենք կարող ենք դա իրականացնել, որը հայտնի է որպես IQ մոդուլյատոր անվանում։ Ահա այս սխեման IQ մոդուլյատորի սխեման է, որով եւ կարող ենք իրականացնել QPSK մոդուլումը։ Այժմ եկեք ավելի մանրամասն տեսնենք, թե ինչպես է դա տեղում։ Սա ըստ էության մեր դեկան է։ Ահա սա մեր դեկան է։ Որից հիմա մենք առանձնացնելու ենք զույգ և կենտ ինդեքսներով հոսքերը։ Եթե մենք այժմ DI-ը դիցուկ զույգ ինդեքսներով իսկ DQ կենտ ինդեքսներով իմպուլսներն ենք ձևավորում, ապա մենք ունենալու ենք D0-ն, դիցուկ մեր տրամբանական 1-ն էր, 0-ն էր, 1, 1, 0, 1, 1, 0, չէ՞։ Հիմա արդեն ունենք 1, 1, ինչու՞, որտև D0-ն 1 էր, Z-ն համարում ենք զույգ ինդեքսով, D2-ը 1 էր, D4-ը 0-ն էր, 0, եւ D6-ը 1. Նույնը նայում ենք այստեղ, D1-ը դա մեր 1-ն էր, D3-ը, կներեք, 0-ն էր, D3-ը 1-ն էր, D5-ը հաջորդ 1-ն էր, եւ D7-ը Z-ներ. Իհարկե այստեղ հարց է առաջանում, ինչու յուրաքանչյուր ենթահոսք ունի ոչ թե տեբիտ, այլ երկու տեբիտ տևողության, դա էլ է պարզ, որովհետև մենք հաջորդական հոսքը տարանջատեցինք զուգահեռ հոսքերի, իսկ եթե մենք զուգահեռ հոսքի ենք տարանջատել, հետո հիշում ենք, որ գումարում ենք, Եթե մենք պահենք նույն bitrate-ը, ապա վերջում մենք ունենալու ենք երկու անգամ ավելի արագ process, ինչը անթույլատրել է։ Այսինքն, եթե մենք տրոհել ենք երկու ենթահոսքերի, յուրաքանչյուր ենթահոսքի արագությունը պիտի կիսենք, որպեսզի հետագա գումարման արդյունքում մենք ստանանք նույն նախնական ենթահոսքի արագությունը կամ հոսքի արագությունը, ինչը որ ունենք։ Ահա դա է պատճառը, որ այստեղ յուրաքանչյուր bit-ի տևողությունը երկու անգամ ավելի մեծ է, Կամ որ նույնն է, յուրաքանչյուր bit-ի հաղորդման արագությունը երկու անգամ փոքր։ Հիմա այստեղ արդեն մենք ակնհայտ տեսնում ենք, որ եթե ունենք 1-0, որից հետո եկավ 1-1, այս մի անցումն է, այս մի անցումն է, այստեղ մենք ունենք փուլի փոփոխություն պիկես։ Ինչու՞, որովհետև այս հոսքերից մի ենթահոսքում որևէ փոփոխություն չի եղել, այսինքն 1 էր մնաց 1, իսկ այս դեպքում 0-ն դարավ 1, այսինքն տեղ ունեցավ փուլի փոփոխություն պիկեսով։ Հիմա եթե նայենք այս տիրույթը, այստեղ ևս պիկեսով փոփոխություն ունի, որտեղ այստեղ էլ հակառակն է տեղ ունեցել։ 1-ը դարել է 0, իսկ այս 1-ը պահպանել նույն իր արժեքը։ Այ եթե հիմա այստեղ նայենք, մենք ինչ ենք տեսնում, որ 0-ն դարավ 1, իսկ 1-ը դարավ 0, ուրեմն այստեղ փուլի փոփոխությունը պի էր։ Եվ եթե հիմա խմբավորենք, հենց էդ էլ կտեսնենք, ունենք 1-0,
ունեցանք 1-1, ընդամենը մի նիշի փոփոխություն եղավ, հետեւաբար փուլը փոխվեց պիկեսով, 1-0-ից եկանք, 1-1-ից եկանք 0-1, էլի ընդամենը 1 նիշ փոխվեց, հետեւաբար փուլը փոխվեց պիկեսով, բայց 0-1-ից հետո հայտնվեց 1-0, եւ 0-ն փոխվեց, եւ 1-ը փոխվեց, հետեւաբար փուլային թռիչքը համեմատարվեց B. Ապաստան է սպարս խեմայով, մենք տեսնում ենք, թե ինչպես է համապատասխան մեպինգով ձևավորվում փուլային անցումները ըստ մոդուլյացիա։Այստեղ պարզապես ներկայացված է IQ դիագրաման, որտեղ այս կապույտով հանգույցները, սրանք այն մեր համապատասխան բիթերի արժեքներն են, հա, 0-1, 1-1, 1-0. Այստեղ եթե մենք չունենք որևէ այլ խանգարող ազդեցություն, սա QPSK-ի ստանդարտ եզրերի, հա, հանգույցների կետերն է։ Այժմ եթե մենք դիտարկենք QPSK-ի մոդուլված ազդանշանը, որը անցել է աղմկող կապուղով, ապա այս յուրաքանչյուր կետ սկսում է թրթրալ, եւ այս թրթրոցը բերում է ինչ-որ մի հատ այսպիսի տիրույթի ձևավորման, անորոշության տիրույթի ձևավորման, հա, ինչը բնականաբար առաջացնելու է սխալներ։ Իհարկե այս դեպքում, պատկերված դեպքում շատ քիչ սխալներ են լինելու, որտեղ քիչ հավանական է, որ այստեղի մի կետը շփոթենք այս կետի հետ, հա, բայց այնուամենայնիվ կա որոշակի ցրվածության աստիճան։ Որքան շատ են աղմուկները, այդքան այս ցրվածության աստիճանը մեծ, որքան փոքր են, այդքան ցրվածության աստիճանը փոքր։ Ահա փաստորեն, եթե մենք ռեալ կապուղում դիտարկենք QPSK-ի մոդուլյատորի IQ դիագրաման, իսկ սա կոչվում է IQ դիագրամը, հա, կամ նաև սրանց անվանում են constellation-ներ կամ աստղաբույլներ, հանգույցներ, հա, այս constellation-ը իդեալական դեպքում կետ է, իրական դեպքում համաստեղություն է, հենց այս կետերի շատ նման է, ասենք, գալակտիկային, որ նայում ենք, գալակտիկայում աստղերի բաշխվածությանը, եւ այդ անալոգիայով էլ անուն դրել են constellation կամ համաստեղություն։ Ահա սա իրական դեպք։ Հիմա անցնենք հաջորդ իրավիճակին եւ դիտարկենք այսպիսի մի իրավիճակ։ Ընդհանրապես կապի համակարգերում կարող են գոյություն ունենալ ոչ գծային էլեմենտներ, մասնավորապես ուժեղարարներ, եւ որքան որ շատ է իմ ուժեղացումը, այդքան հավանականությունը մեծ է, որ մենք հայտնվենք ոչ գծային տիրույթում։ Իսկ ինչու ենք ուզում ուժեղացումը մեծ ունենալ? Պարզ է, ուզում ենք հնարավորինս ավելի մեծ հեռավորությունների վրա կապ ապահովել։ Եվ երբ որ հայտնվում են այդպիսի ոչ գծայնություններ, դրանք բացասական կերպով սկսելու են ազդել կապի համակարգի վրա, առավել ցավոտ են, այսպես ասած, կենտ աստիճանի ոչ գծայնությունները կամ խորանարդային ոչ գծայնությունները, որովհետև այդպիսի ոչ գծայնությունն է, որ ձևավորում է սպեկտրի ներսում պարազիտիկ բաղադրիչների հայտնվելուն, որոնցից հնարավոր չէ ազատվել ավանդական եղանակներով, օրինակ ստման միջոցով։ Քառակուսային կամ երկուսի աստիճանով ոչ գծայնությունների դեպքում այն հարմոնիկները, որոնք ձևավորվում են սպեկտրից դուրս, կոչվում են out of band, հա, որոնց կարելի է հեշտորեն ճնշել, բայց կենտ կարգի ոչ գծայնությունների դեմ պայքարը շատ դժվար է, առավելապես երրորդ կարգի, ինչու, որովհետև երրորդ կարգի ոչ գծայնության ամպլիտուդը իհարկե փոքր է հիմնականում, բայց հիմնական ամպլիտուդից, բայց այնուամենայնիվ կարող է իր ներդրում ունենալ։ Հինգերորդ կարգինը էլ ավելի փոքր է, 7-ինը շատ ավելի փոքր է, եւ էական ազդեցություն թողնում է հենց երրորդ կարգ։ Եվ հիմա հարց է առաջանում, իսկ այդ ոչ գծայնությունը ինչ ազդեցության դրսևորումներ կարող է ունենալ մեր կապի համակարգի համար։ Որպեսզի դա հասկանանք, եկեք մի հատ պարզակույն ոչ գծայնություն նայենք, ենթադրենք մենք ունենք մուտքային հզորության և ելքային հզորության
Առանցքներ, հա, ունենք համակարգ, որը կծային էր ինչ-որ տիրույթում, բայց աստիճանապար անցնում է հակեցման կամ ոչ կծային տիրույթ։ Հիմա եթե մենք ունենք համակարգ, որտեղ մենք ենթադրենք P1 և P2 հասարություններ ունենք մուտքային միաժամանակ, ապա P2-ի ուժեղացման գործակիցը և P1-ի ուժեղացման գործակիցը էապես իրարից կարող են տարբերել։ Ուժեղացման գործակիցը տանգիս ալֆայինը համատակնը, և սա կբերի այս համաստեղության աղավաղմանը, որը խիստ անցանկալի է։ Հասկանանք իսկ ինչ կապ ունի այս մեր դիտարկվածը մեր մոդուլյացիայի հետ։ Եթե մենք QPSK մոդուլյացիան ենք նայում, QPSK մոդուլյացիայի դեպքում եկեք այս սխեման նայենք։ Հնարավոր էր այս կետից անցում տարբեր դիրքերին, այսինքն ինքը կգա իր դիրքում, բայց հնարավոր է այսպիսի անցումներ, այսինքն անցումներ 0-ով։ Քանի որ զտիչներ են տեղակայված, հա, այս անցումը ակնթարթորեն տեղի չի ունենում։ Այսինքն իմ ազդանշանը գալի 0-ով, անցնում, գնում է դեպի մեծ ամպլիտուդ։ Այն որ այս 0-ով անցնում է, այդ նշանակում է ես ունեմ և շատ փոքր ամպլիտուդներ, և մեծ ամպլիտուդներ, ինչը բերելու է ոչ կծային տարի առկայության դեպքում ոչ ցանկալի աղավաղումների։ Հասկացանք, որ QPSK մոդուլյացիան այդքան էլ կայուն չէր ոչ կծայնությունների նկատմամբ, իսկ ինչ անել այդ դեպքում։ Այդ դեպքում պարզվում է, որ կա լուծում, իսկ լուծումը հետևյալն է, իսկ կարող ենք այնպես անել, որ այս 0-ով անցումներ չլինեն։ Եթե կարողացանք ապահովել դա առանց շատ մեծ փոփոխությունների և նեգատիվ ազդեցություն, ապա մենք այս խնդիրը կլուծենք։ Եվ ահա դա պարզվում է, որ հնարավոր է անել այսպես կոչված OQPSK կամ Offset QPSK միջոցով։ Ինչ անելով, պարզապես կապուղիներից մեկում որոշակի հապաղում ավելացնելով T-bit-ի համարժեք չափով։ Հարց առաջանում է, դա ինչ կտա մեզ։ Որպեսզի դա պարզենք, եկեք դիտարկենք այս իրավիճակը, էլի նույն մեր D-ն են, հա, մենք ունենք էլի մեր 1, 0, 1, 1, բիթերը, ունենք մեր D-I-ը, 1, 1, 0, 1, ահա, բայց մեր D-Q-ն, ոչ թե սկսում ենք տեն հավասար 0 պահից, այլ T-bit ուշացումով։ Եվ այդ դեպքում մենք ունենք էլի մեր նույն 0, 1, 1, 0 հաջորդականությունը։ Այս դեպքում մենք ինչ ենք տեսնում։ Սկսենք ստեից։ Այս ընթացքում ունենք ընդամենը պիկես շեղում, հա։ Այս ընթացքում ունենք ընդամենը պիկես շեղում, էլ չեմ ասում այս արանքներում, հա, այս ընթացքում էլի ունենք պիկես շեղում, այսինքն եթե մենք նախոր դեպքում ունենք պիով թռիչ, ինչը նշանակում էր 0-ով անցում, հա, այս դեպքում մենք կարծես թե 0-ով անցումները բացառեցինք, ինչի շնորհիվ այս առաջացված սխեման, QPSK մոդուլյացիան թույլ տվեց ավելի կայուն համակարգ ձևավորել ոչ կծային էլեմենտների առկայության պարագայում։ Ինչ շատ կարևոր է, որովհետև ինչքան էլ որ մենք կծայնացնենք մեր հաղորդիչ հանգույցի ուժեղարարները, այն ամենայնիվ միշտ ցանկալի է գալ հասնել այդ հակեցման կետին, և այդ դեպքում որոշակի ոչ կծայնությունները կարող են իրականորեն ազդել։ Էլ չեմ խոսում այն դեպքում, եթե մենք օգտագործում ենք վերահաղորդիչներ մեծ հեռավորությունների վրա, որոնց մեծ հզորությամբ ուժեղարարներ են անհրաժեշտ, որոնք ևս կարող են իրենց ոչ կծային բնութագրով էապես ազդել կապի համակարգի որակի վրա, մասնավորապես օրինակ արբանյակային վերահաղորդիչները, որոնց խնդիրն է այդ ահռելի մեծ հեռավորությունների պարագայում ուժեղացնել և վերահաղորդել
Անհրաժեշտ ազդանշում։ Ահա QPSK մոդուլյացիայի մի փոքր վերափոխումը, հա, թույլ տվեց ավելի բարելավել։ Մինչև APSK մոդուլյացիան եկեք մի քայլ էլ առաջ գնանք։ Ենթադրենք QPSK-ն արեցինք, լավ էր ամեն ինչ, նորմալ էր, ու QPSK-ը վել ավելի լավացրեցինք, ուզում ենք սպեկտրալ էֆեկտիվությունը բարելավել։ Հաջորդ քայլը օրինակ 8PSK-ի անելն էր, հա։ 8PSK-ի դեպքում տեսեք ինչ էր առաջանալու։ 8PSK-ի դեպքում մենք լրացուցիչ հանգույցներ ենք ավելացնելու։ Այստեղ, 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 եւ այս դեպքում արդեն ունենալու ենք ոչ թե 2-0, այլ ասենք 0-0-0, 0-0-1 եւ այլն, եւ արդեն փուլային թռիչքը, մինիմալ թռիչքը ոչ թե պիկեսը լինել, այլ դառնալու է պիկարորդ։ Հասկանալի չէ՞, որ աղմուկների առկայության դեպքում 8PSK-ը ավելի զգայուն կլինի այդ աղմուկների նկատմամբ, և սխալ հայտնվելու հավանականությունը ավելի մեծ կլինի։ Ինչի համար էս օրինակը բերեցի, որ հասկանանք, որ որքան մենք մեծացնենք մոդուլյացիայի կարգը, շատ լավ է, կմեծացնենք սպեկտրալ էֆեկտիվությունը, բայց միևնույն ժամանակ կմոտեցնենք երկու հարևան սիմվոլները միմյանց, փուլային տարբերությունը կփոքրացնենք, ինչը կբերի աղմուկների նկատմամբ ավելի զգայուն համակարգին, այսինքն ավելի փոքր աղմուկի մակարդակը կարող է բերել ոչ ցանկալի սխալների հայտնվել։ Եվ դրա հաղթահարման ճանապարհներից մեկը այսպես կոչված խառնուրդային կամ ամպլիտուդափուլային մոդուլյացիանը, որը իր մեջ ներառում է և ամպլիտուդի, և փուլի փոփոխություն, հա, երկու գործոն մենք ներմուծեցինք, այսինքն լրացուցիչ գործիքակազմ ձևավորեցինք, որով մենք հանգույցները արդեն կարողանում ենք տարանջատել ոչ թե միայն փուլով կամ միայն ամպլիտուդով, այլ և փուլով և ամպլիտուդով։ Եվ ահա այստեղ մենք տեսնում ենք մի հատ պարզ օրինակ։ Մենք ունենք այստեղ և փուլային թռիչք, եթե նկատում եք, հա, և ամպլիտուդների տարբերություն։ Ունենք և փուլային թռիչք, և ամպլիտուդների տարբերություն։ Եկեք ավելի կոնկրետ դեպքի վրա կանգ առնենք, դիցուք 16 APSK կամ 16 QAMI դեպքում, և եկեք համատենք, հա, այս երկու մոդուլյացիաները։ Սա ստանդարտ մոտեցում է 16 APSK-ի, ունենք, տեսեք, այս դեպքում ունենք երկու ամպլիտուդ, R1 և R2, ներքին օղակում 4, արտաքին օղակում 12 հանգույցներ ունենք, այսինքն ընդհանուր 16, ինչև սպասել էր, բայց եթե նկատում ենք, մենք արդեն հնարավորություն ունենք տարանջատելու ոչ միայն փուլով, այլ նաև ամպլիտուդով։ Պարզակույն դեպքը, ասենք, եթե մենք ոչ թե 16, այլ դիցուք նայենք 4 QAM-ը կամ 4 APSK-ը, պարզվում է, որ դրանք նույն բանն են, ապա մենք ստանալու ենք այսին 4 հատ համաստեղություն, այսինքն համարժեք կլներ մեր իմացած QPSK-ը, որտեղ այս դեպքում դեռ ամպլիտուդի ներդրման առաջացություն չկա և տարանջատումը միայն IQ-ով է արվում, միայն փուլով է արվում կնել։ Հիմա եկեք դիտարկենք զուգահեռ նաև QAM-ը և հասկանանք ինչով են տարբերվում այս երկու մոտեցումը։ Տարբերվում են միայն մի բանով, եթե APSK-ի դեպքում համաստեղությունները դասավորված էին համակենտրոն երկու տարբեր շառավիղներով շրջանակ ձերի վրա, այս դեպքում հանգույցները դասավորված են քառակուսային ձևով, դրա համար կոչվում է քվադրատուր, այսինքն քառակուսիների գագաթներում են տեղադրված մեր հանգույցները, հա, և ահա եթե սա 00-ն է, դիցուք կախված մեփինգից այլ կարող է լինել 001-ը կամ ինչ-որ մի բան։ Որն է տարբերությունը, տեսեք, տարբերությունը հետևյալն է,
Ես դեպքում, տեսեք նույն կարգի մոդուլյացիա։ Մենք ունենք R1, R2, մի հատ էլ R3. Եթե APSK-ի դեպքում մենք ունենք ընդամենը 2 ամպլիտուդ տարանջատման, ապա QAM-ի դեպքում մենք ունենք 3 ամպլիտուդ տարանջատման, ինչը բնականաբար ցանկալի է, այն առումով, որ լրացուցիչ գործոն է մեր սիմվոլները միմյանցից տարանջատելու։ Դա է նաև պատճառը, որ QAM մոդուլյացիան ավելի նախընտրելի է, և այսօր մենք գործնականում կիրառում ենք ոչ թե այսքան փոքր, այլ 1024 անգամ 4096 QAM-ը։ Սա ահռելի թիվ է, ես նշանակում է 2-ի 10, 11, 2-ի 12 աստիճան, հա, մոդուլյացիայի կարգ, ֆանտաստիկ մեծ թիվ է, և այս սրանց միջև հեռավորությունը շատ փոքր է, այսինքն ճշտությունը սրանց տարանջատման էապես մեծ է, բայց կան ստանդարտներ, կան մոտեցումներ, որտեղ արդեն իսկ ներդրել են այսպիսի ահռելի մեծ կարգի մոդուլյացիաներ, ինչի շնորհիվ կարողանում են հասնել ֆանտաստիկ մեծ բնականաբար սպեկտրալ էֆեկտիվության և արագությունների ահռելի մեծ արժեքներ։ Իսկ որտեղ և ինչ կիրառություն կարող ունենալ 16 APSK, որպես լավագույն կիրառություն այն գտել է արմենիական հեռուստատեսության ստանդարտում, մասնավորապես այն կիրառվում է 16 և անգամ 32 APSK, DVB-S, S2 ստանդարտներում կիրառվում է, սա ինչ ստանդարտը արմենիական հեռուստատեսության ստանդարտն է, որտեղ, քանի որ կա արմենիակում տեղադրված մի այսպիսի սարք, կոչվում է High Power Amplifier, մեծ ուժերության ուժեղարար, որը ոչ գծային է, ապա պարզվում է, որ APSK-ը ինչ-որ առումով ավելի կայուն է ոչ գծայնության նկատմամբ, քան QAM-ը, թեկուզ այն պատճառը, որ նույն կարգի մոդուլյացիայի դեպքում մենք ստեղ ունենք ընդամենը 2 տարբեր ամպլիտուդ, իսկ այստեղ ունենք 3 տարբեր ամպլիտուդ, և ոչ գծայնության տեսանկյունից պարզվում է, որ ավելի կայուն է դառնում APSK-ի մոդուլյացիան և ոչ թե QAM-ը, այսինքն եզակի համակարգեր կան, որտեղ նախապատվությունը տրված է APSK-ին, և դրանցից է DVB-S արմենիական հեռուստատեսության ստանդարտ։ Մնացած ստանդարտների և համակարգերի մեծամասնությունում այսօր մենք կտեսնենք QAM մոդուլյացիան, ամպլիտուդափուլային մոդուլյացիան բարձր կարգերի, ինչքան բարձր, այդքան ավելի մեծ արագակուրության, բայց իհարկե հասկանալ է, որքան բարձր, այդքան աղմուկակայունությունը փոքր։ Եվ օրինակ դա է պատճառը, որ նույն Wi-Fi ստանդարտում այսօր օգտագործվում է ադապտիվ մոդուլյացիայի գաղափարը։ Իմաստը որն է։ Պարզվում է, որ կախված Wi-Fi ռոութերի հեռավորությունից կարող ենք տարբեր մոդուլյացիաների հետ առնչվել, և դա պայմանավորված է ազդանշան աղմուկ հարաբերությամբ։ Որքան մոտ ենք գտնվում աղբյուրին, այսինքն որքան մեծ է ազդանշան աղմուկ հարաբերությունը, այնքան ավելի բարձր կարգի մոդուլյացիա է ընտրվում, բնականաբար ավելի մեծ արագություններ են ապահովում, ասենք 64 QAM և ավել։ Որքան հեռու ենք գտնվում, այնքան ավելի ցածր կարգի մոդուլյացիային է նախապատվությունը տրվում, բնականաբար արագությունները նվազելու են, բայց փոխարենակ կապ կունենանք, այսինքն եթե դա չարվեր և մենք նույն 64 QAM-ը ֆիքսեինք և մոտ և հեռու կետերի համար, ապա հեռու կետերում միևնույն ազդանշան աղմուկ հարաբերության պարագայում 64 QAM-ը կտար ահռելի մեծ թվով սխալներ, քան օրինակ 4 QAM-ը, և անիմաստ կլներ ընդհանրապես այդ մոդուլյացիայի կիրառումը, այսինքն օպտիմալ լուծում է տրվել, ավելի լավ է փոքր արագություններ ունենանք, բայց կայուն, քան թե ունենանք մեծ արագություն, բայց անկայուն և հայտնի չէ ինչ կապի համակարգեր կունենք։ Եվ ահա դրա ապացույցը մենք այստեղ ենք տեսնում,
բերի կախումը ազդանշան աղմուկ հարաբերությունից, բերը դա բիտ էրոր ռեյտն է, այսկեն սխալ բիտ հայտնվելու հավանականություն է, սխալներն են բնութագրում, սխալներ։ Դես այլ ազդանշան աղմուկ հարաբերությունն է, մասնավորապես թվային կապի համակարգերում այն ընտրվում է որպես EBN0, որտեղ EBN դա բիթի էներգիան է, իսկ N0-ն աղմուկի էներգիան է։ Տիպիկ կախումը, իհարկե Y առանց կլոգարիթմական օրենքով է ներկայացված, ավելի հստակ պատկեր ունենալու կամ դեցիբելական, նույնն է X-ն է, եվ այստեղ տարբեր մոդուլյացիաներ են դիտարկված։ Ինչն է հետաքրքիր, որ լավագույն դեպքը դա BPSK-ն է։ Ինչ է նշանակում լավագույն դեպք։ Նշանակում է, որ տրված ազդանշան աղմուկ հարաբերության համար, դիցուք այս 10 SNR-ի համար, հա, եթե հիմա այս առանցքով նայենք, հա, մենք տեսնենք, որ ամենափոքր սխալը, այո, ապահովում է BPSK-ը։ Եվ որքան բարձրանում է մոդուլյացիայի կարգը, դիցուք հասնելով 64 կամի, մեր սխալները այդքան մեծանում են, ասենք 10-ի մինուս 1, եթե BPSK-ի դեպքում 10-ի մինուս 5-ից փոքր թիվ է, որը ընդունելի մակարդակ։ Ահա ինչ ենք այստեղ տեսնում, տեսնում ենք մի կարևոր բան, որքան մոդուլյացիայի կարգը մեծացավ, այդքան սխալների հայտնվելու հավանականությունը մեծացավ։ Միևնույն ժամանակ այստեղ չենք տեսնում, բայց գիտենք, որքան մոդուլյացիայի կարգը մեծացավ, այդքան սպեկտրալ էֆեկտիվությունը նույնպես մեծացավ։ Եվ այստեղ էլի երկընտրանքի առջև ենք կանգնած։ Մենք ուզում ենք մեծ արագություններ, ուզած թե չուզած բարձր կարգի մոդուլյացիա պիտի ընտրենք, ուզում ենք քիչ սխալներ ունենալ, կամ պիտի մտածենք այնպիսի համակարգ, որը կփորձի ճնշել կամ հաղթահարել այդ սխալները, կամ պիտի ստիպված գնանք ավելի ցածր կարգի մոդուլյացիաների։ Այս կողմում մենք տեսնում ենք ապացույցը նրա, թե ինչու են սխալները փոքր։ Տեսեք, իհարկե խոսել ենք սրա մասին, բայց նորից եկեք հանրատարանք։ Այս դեպքում այս երկու ազդանշանների միջև փուլերի տարբերությունը π է, և որքան է սրանք տատանվեն, այնուամենայնիվ նրանց պետք է բավական մեծ լայնույթ տատանման, որ S1 և S2-ը շփոթեն մեկը մյուսի հետ և թույլ տամ սխալ։ Բարձրացրեցինք մոդուլյացիայի կարգը, սրանց տատանման տիրույթը ավելի փոքր պետք լինի, որպեսզի մենք շփոթենք այս երկու ազդանշանը, հետապար սխալները ավելի մեծ են լինում։ Այսինքն հենքային առանցքը սա է, այստեղ հենքային առանցքը սա է, այսինքն պիկեսից ավելի դեպքում, այստեղ պիկարորդից ավելի դեպքում, այս դեպքում ենթադրենք 8 PSK, էլ ավելի փոքր շեղումները կարող են բերել սխալների առաջացման, հա, այսինքն ես էլ արդեն P8-րդի դեպքում ենք ստանում սխալներ։ Ինչը լրացուցիչ ապացույց է այն բանի, որ այս կորին համապատասխան մենք, այո, իրոք տեսնելու ենք, որ մոդուլյացիայի կարգի բարձրացումը բերելու է սխալների ավելացմանը, ինչը մենք պիտի հաշվի առնենք ցանկացած կապի համակարգ նախագծելիս։ Իհարկե սրա հաղթահարման ճանապարհներ կան, որ ինձ մենք անդրադառնալու ենք, դա կոդավորումն է, կապողը կոդավորումն է, որի շնորհիվ մենք կարողանում ենք բարելավել իրավիճակը այն առումով, որ տրված ազդանշան աղմուկ հարաբերության համար մենք հնարավորություն ենք ունենում նվազեցնել բեռը, այսինքն փոքրացնել սխալները, ինչի շնորհիվ մենք կարողանանք օգտագործել ավելի բարձր կարգի մոդուլյացիաներ։ Եվ ահա ամփոփելով, ինչ իմացանք այս դասի ընթացքում։ Նախ պարզեցինք թվային մոդուլման եղանակները, իհարկե մի փոքր անդրադարձանք մեր իմացած անալոգային մոդուլյացիային և համեմատեցինք անալոգային և թվային մոդուլումները։ Տարատեսակների մասին խոսեցինք, այսինքն ամպլիտուդային, հաճախային, փուլային,
Շարունակական փուլով եւ խառնուրդային, այսինքն ամպլիտուդա փուլային մոդուլյացիա։ Դիտարկեցինք մի փոքր ավելի մանրամասն փուլային մոդուլյացիան, ինչու որտեւ այստեղ եթե նկատեցիք բերրի կախումը, դա լավագույն դեպքն էր, այսինքն պարզվում է, որ մոդուլյացիաների մեջ էլ կա աղմկակայունության լավագույն տեսակ, դա փուլայինն է, մասնավորապես BPSK-ը, այսինքն BPSK մոդուլյացիան կարելի է համարել ամենաաղմկակային մոդուլյացիա։ Դրան զիջում էր EA-պես ամպլիտուդայինը, ինչու որտեղ ամպլիտուդայինի դեպքում մենք ազդանշանները տարանջատելու հնարավորություն ունենք միայն այս ամպլիտուդի։ Իսկ փուլայինի դեպքում դուք նկատեցիք, որ մենք եւ ամպլիտուդով եւ փուլով տարանջատման հնարավորություն ունենք։ Ընդ որում այդ փուլը ամենամեծն էր, Պիեր, հա, հակադիր ազդանշաններ ունենք։ Հաջորդ կարգի մոդուլյացիան մի փոքր սպեկտրալ էֆեկտիվության բարելավման տեսանկյունից QPSK-ն է, որը էլի շատ լայն տարածված մոդուլյացիա է տեսակ է։ Ահա QPSK մոդուլյացիան կարող ենք ստանալ, որտեղ հարց էր առաջանում, իսկ ինչպես դա իրականացնել, կարող ենք ստանալ երկու օրթոգոնալ BPSK-ների միջոցով, որի իրականացման բլոկ սխեման դա IQ մոդուլյատորն էր։ Ոչ գծային էֆեկտների մասին մի փոքր խոսեցինք եւ տեսանք, որ ահա եթե մենք մոդիֆիկացնենք QPSK մոդուլյացիան վերածելով այն OQPSK-ի, ապա մեր համակարգը ավելի կայուն կլներ ոչ գծայնությունների նկատմամբ։ Եվ վերջում դիտարկեցինք խառնուրդային մոդուլյացիան APSK-ը, երկու տարատեսակ շրջանային բաշխվածությամբ համաստեղությունների, որը հենց APSK-ը կոչվում, եւ քառակուսային բաշխվածությամբ APSK-ների կամ որ նույնն է QAM մոդուլյացիայի տարատեսակ դիտարկեցինք, համեմատեցինք, տեսանք որի առավելություններ որում եւ ինչեր, եւ վերջիվերջո բերրի կախում ազդանշան համակարգապետությունից դիտարկեցինք տարբեր մոդուլյացիաների դեպքում եւ տեսանք մի ակնհայտ բան. Որքան բարձր է մոդուլյացիայի կարգը, այնքան ավելի մեծ են դրված ազդանշան աղմուկ հարաբերության դեպքում սխալները։